Բարև բոլորին։ Լուսինը առյուծ նշանում է մայիսի 24-ից ժամը 17:20 րոպեից մինչև մայիսի 27-ը ժամը 05:54 րոպե։ Լուսինը առյուծ նշանում դա արևի տունն է, սիրո տունը։ Երբ Լուսինը մտնում է առյուծ նշան, զգացմունքները ստանում են պայծառություն եւ վառ են լինում ավելի շատ։ Մարդիկ սկսում են պարծենալ, ցույց տալ իրենց վեհությունը եւ առատաձեռնությունը։ Տղամարդիկ փորձում են իրենց դրսևորել ինչպես ասպետներ։ Կարող են շատ խոստումներ տալ։ Կլինի շատ զվարճանք եւ ձգտում դեպի ուրախության, հանգստության, ինչպես նաեւ կցանկանակ արժանանալ որևէ ճանաչման եւ պատվի։ Աշխատանքի եւ կարիերայի հարցում սա ամենաբարենպաստ դիրքն է շփվող մարդկանց համար, ովքեր չեն վախենում հանդիսատեսից եւ ուշադրությունից։ Այս շրջանը լավ է քաղաքական գործիչների, դերասանների, արվեստագետների համար։ Տարբեր շոուներ կարող են շատ հաջողակ լինել, օրինակ՝ նորաձևություն, գովազդ։ Հիանալի ժամանակ է ներկայացումների, տոնավաճառների, տոնակատարությունների եւ հարսանիքների համար։ Այս շրջանը բարենպաստ է նաեւ ներկայացման համար՝ կերպար կերտող մոդելավորողների, լուսանկարիչների, մանկական հոգեբանների համար։ Իսկ ավելի քիչ բարենպաստ է առօրյա գործերի համար։ Դուք կցանկանաք ավելի շատ հանգստանալ եւ հաճույք ստանալ, քան աշխատել։ Երբ Լուսինը առյուծում է, մարդիկ ավելի շատ հակված են գումար ծախսելու, քան խնայելու։ Հաջողակ կլինի գեղեցկության, շքեղության պարագաների հետ կապված առևտուրը՝ զարդեր, հագուստ, օծանելիք, կոսմետիկա եւ այլ ներկայացուցչական իրեր։ Այս ժամանակահատվածում ձեռք բերված իրերը կլինեն շքեղ, արժեքավոր եւ դիմացկուն, բայց երբեմն անիրագործելի, հազվադեպ օգտագործվող։ Այս շրջանը հատկապես բարենպաստ է հարսանիքների համար։ Կլինի շատ կիրք, սեր եւ փայլ։ Այս պահին սկսված սիրային կապը, եթե ամենից չփչացնեք առաջին օրը, երկար կտևի, զգացմունքները խորը կլինեն, զուգընկերները ուժեղ կգրավեն միմյանց։ Ինչպես են երեխաները իրենց պահում այս օրերին։ Երեխաներն այս օրերին ակտիվ են, կենսուրախ, նախաձեռնող, պարզապես խաղացեք նրանց հետ առանց խնդիրների։ Ուրախացեք եւ հանգստացեք նրանց հետ։ Մի քիչ շատ ասեք, որ իրենց շատ եք սիրում։ Իդեպ մեծահասակները, հատկապես տղամարդիկ, երբեմն նույնիսկ ավելի շատ ունեն նման արտահայտությունների կարիքը, քան երեխաները։ Սանրվածք։ Առյուծի օրերին առավել բարենպաստ են մազերը կտրելու համար։ Նման օրերին սանրվածքը մազերը դարձնում է գեղեցիկ, փարթամ եւ մետաքսանման։ Մաշկի խնամքը։ Խնդրում եմ, այս մաշկի խնամքին շատ ուշադիր եղեք, թե որ կենդանակերպի նշանին ինչ եմ ասում։ Լուսնի այս դիրքը բարենպաստ է, եթե ցանկություն ունեք փոխել ձեր կյանքի ճանապարհը կամ ռիթմը։ Կարող եք պատրաստել կոսմետիկ դիմակներ, օգտագործելով թարմ մրգեր, ինչպես նաև փորձեք նոր դիմահարդարում։ Բոլոր նշանների սննդակարգում յուղոտ սնունդն ցանկալի է, քանի որ այս օրերը կարող է առաջանալ ավելորդ քաշ։ Կարիճ կանայք հուսահատ տեսք ունեին շրջապատողների աչքերում, ինչը կարող էր արտահայտվել նույնիսկ հուզական ագրեսիվությամբ։ Հողի նշանների համար այս ժամանակահատվածը բարենպաստ է ազդրերի եւ հետույքի ապարատային մերսման համար։ Կշարքները պետք է դեմքի մաշկը ամբողջ օրը հանգստացնեն, չօգտագործելով դեկորատիվ կոսմետիկա ու դեղամիջոցներ։ Կույսերը կարող են ալերգիկ ռեակցիաներ ունենալ դեկորատիվ կոսմետիկա եւ օծանելիքի օգտագործումից։ Կարող եք օգտագործել հեղուկ քսուկներ, որոնք ներառում են մեղր, երիցուկի էքստրակտ, մանուշակ, անանուխ եւ որդան։ Այս ժամանակահատվածում խոյերի, ցուլերի եւ աղեղնավորների համար երիտասարդացնող եւ ծակոտիները ձգող դիմակները օգտակար կլինեն։ Պետք է բացառել լայնացած մազանոթների հեռացումը, ականջների ծակումը նույնպես։ Գոլորշու լոգանքները եւ դեմքի խորը մաքրումը խստի վարքելված են։ Մի դիպչեք խալերին, գորտնուկներին եւ մաշկի մակերեսային կոշտությանը։ Նման օրերին պեպենները սպիտակեցնելը գրեթե անօգուտ է։ Դեմքի պլաստիկ վիրահատությունները հաջողությամբ կիրականացվեն գզայկի ձևը շտկելու համար, պարանոցի եւ այլ վայրերի կնճիռները վերացնելու համար։ Մաշկի խնամքում նախապատվությունը պետք է տրվի բնական մթերքներին եւ բնական կոսմետիկ պատրաստուկներին։ Վերանայեք ձեր զգեստապահարանի գույնային երանգները, փորձեք նոր դիմահարդարում, դեմքի դիմակ դրեք։